սարգելի հետևորդներ։ Կարճաժամկետ կետ դադարից հետո մենք վերականգնում ենք նախապատրաստական դասարանում սովորող Գայանե Մխիթարյանի հետ դասերը։ Մենք մի քանի դաս անցել ենք առաջ այս ընթացքում, և Գայանեն արդեն մեզ կարող է ներկայացնել լիանոտան, մենք անցել ենք նաև լիանոտան, որտեղ է գրել նա լավ յուրացրել է լիանոտան, գրվում է երկրորդ և երրորդ գծիքների արանքներում, և արդեն նվագում է արև ստեղծագործությունը Գայանե, խնդրեմ պատրաստի ձեռքերը, տեսնեք ինչպես է նվագում արև ստեղծագործությունը։ Ինքնուրույն ցույց տուր ձեռքին։
получается, как говорится, о чем си нота антенобалкис, это трафо соле. О чем си нота антенобалкис. Patrasume,
դամինք անպայմանպետք է կատարենք դասարանում, որպես երեխան սովորի եւ ամերիկային կատարումներին եւ այլ անձանց մոտ կատարումների ժամանակ։ Այսպիսով մենք կպատրաստենք նաեւ մեր փոքրիկ համերգին մարտի 8-ի նվիրված, որը կնվիրենք մեր մայրիկներին եւ տատիկներին, չէ՞ նաեւ։ Եվ Գարանեն ավելի շատ կպարապի, որտեղ նա գիտի, որ տատիկներին եւ մայրիկներին գեղեցիկ նվեր պետք է, չէ՞ պատրաստվում։ Դե հետևորդներին ասում ենք ստեսցյուր։ Ստեսցյուր, մաքուր։